Շնորհակալ եմ, պարոն Ասետյան, եթե կցանկանաք արձագանք էլ։ Խնդրեմ։ Մոտիկ եկեք։ Իսկապես, երբ որ խոսում ես ծրագրային մասին, բազմաթիվ կետեր կան, որ շատ մոտ են, որոնք շատ մոտ է իրավիճակի գնահատականը, բացի բնականաբար իշխանական կողմից, այսպես է, կյանքը այսպես, կներես, բացի իշխանություններից, որոնք ամեն կերպ ուզում են ցույց տան, թե ինչքան լավ է, չտեսնելու են խնդիրները, դա բոլոր ժամանակների, բոլոր իշխանությունների հիվանդությունն է, չասեք, որ դուք իշխանություն չեք։ Եվ այստեղ մի քանի խնդիրներ կա, իսկապես այս ծրագրերը իմի բերեն համատեղել եւ այդ խնդիրների լուծումը տալ։ Ակնհայտ են այն բաները, որոնք բոլոր ծրագրերում էլ տեսանք, պետություն մասնավոր համագործակցության նոր մոդելը գտնելը, ինվեստիցիաների խնդիրը, ընդհանրապես պետության դերակատարությունը փոփոխելու խնդիրը։ Պետությունը պետք է հասնի նրան կամ կարողացնի հասնի նրան, որ ծառայություն մատուցի եւ նախ եւ առաջ այդ ամենաակտիվ հատվածին, ներժողին, դրսիցմի, ներսիցմի եւ այլ եւ այլը, կրթության խնդիրը։ Այս մենք եթե մտածում ենք, ես այսօրվա մասն եմ խոսում, բայց այսօրվա մասն էլ խոսելուց մեկ պետք է խոսենք կրթության մասին։ Մեր հասարակությունը խոր նահանջ է ապրում հենց այս կրթության մասով։ Բոլոր ծրագրերում վստահ եմ կա IT ոլորտ, գիտեմ տեխնոլոգիաներ, թվայնացում, մենք ողացում ենք թվայնացում բառը։ Ուզում եմ ասել, որ համալսարանային մակարդակով այդ հարցերը բոլորը լուծված էին ընդամենը 10 տարի առաջ։ Բայց մեզ պետք է բանը, քիրթ մարդ է պետք։ Բայց այսօր դպրոցից սկսած միջև համալսարանները մի խայտարակ վիճակ է, խայտարակ վիճակ է։ Մենք չենք կրթում քիչ թե շատ նորմալ մարդ քաղաքացի մասնագետ։ Եվ այլ եւ այլ։ Ինչ է բե, ձեզանից ամենաշատ եմ դժգոհ, որտեղ նոր մշակույթ մցրեց այս իշխանությունը, այսպես ձեր իշխանությունը, քեզանից ավելի շատ եմ, հիշում ես, ասել եմ, երբ որ ասեմ պարոն Թունյան, իմացի բանա, ընտրվեց մի ամիս հետո արդեն պարոն Թունյան եմ ասել, որտեղ ավելի շատ պաշտոնյա դարավ, քան մտացող մասնագետ, այդ մեր անձնական պրոբլեմն է, չէ, ասած հետևյալն է, հենց սկզբից մի բանավեճի մեջ մտանք, որը գործնական եմ ես համարում, հա, իշխանությունների հետ, այդտեղ կոնկրետ ներկայացիչների հետ, որի մեջ ես մի բան էի տեսել, այդ այսպես անտարբերությունը, անորոշ վերաբերմունքը ծրագրային փաստաթղթերի նկատմամբ, այդ առաջինը, երկրորդը, ծրագրային այն փաստաթղթերը, որոնք հրապարակում դրված են, ես հիմնականում աշխատում եմ միջին ժամկետ զարգացման այդ ծասային ծրագրերով եմ աշխատում, այս իշխանությունները գալուց հետո այդ մեծ խոստումների ներքո տարեց ցուցանիշները ծրագրային նվազեցնում էին։ Եվ երրորդը, որի մասին բոլորս ենք զգում, հասկանում, խոսում, դա ունիկալ հատկությունն է վճիռ չկայացնելու, ձգձգելու հանկարծ վճիռ չկայացնելու, եւ այս հիվանդությունը ցեցը տարբեր բոլոր մակարդակներով ըստերության կա։ Եվ եթե խոսում ենք այսօրվա մասին, այսօր նույն վիճակը եւ գուցե ավելի վատ շարունակվում է։ Այն բյուջեի հաշվի մնացորդը, որ ուղղակի զայրացնում է այդ աննպատակ միջոցների ներգրավելը, այդ թողարկումից քանի կոպեկն եք ինչ արել այս վերջի եվրոբոնդերի, այսօր կենտրոնական բանկի հաշվի վրա մոտ 500 միլիարդ օղ է քնած նստած, արդեն 4-րդ ամիսը։ Սա ես չգիտեմ սա ինչ ասել, ես չգիտեմ սա ինչ ասել, իբրև մասնագետ, իբրև հարկատուի, վերջո ես հարկատու եմ, ում ինչ ասեմ։ Ինչև է, այսպես չի կարող լինել, պետք է այս մոտեցումը, վերաբերմունքը փոխել, հա, անկախ այն կրկին այն արդյունքներից, որոնք քաղաքական արդյունքներից, որոնք տալու են, ես անկեղծ ասած, անկախ նրանից, Տեր Պետրոսյան ասել թե չէ, ես քաղաքական գործընթացների մասնակից եմ եղել, այս ամենախայտարակ ընտրություններն են մեր պատմության մեջ, ես երբեք ոչ մեկին թույլ չեմ տա, որ մոռանան 2008-ը, երբ որ դրեցի մեր քաղաքացիներին գնահատեցին, գնդակահարեցին, բայց այսօր ինչ որ կատարվում է եւ այստեղ պատասխանատուն բոլոր իրավիճակներում պատասխանատուն իշխանությունը, այսօր թիվ մեկ պատասխանատուն իշխանությունը, եւ այսօր էլ ուշ չի այդ տոնը փոխել, մարդկանց տրամադրել, որ մենք բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք, որ մենք բոլորս այս ամենը, այս նաեւ այս ընտրապայքարը անում ենք անուն Հայաստանի Հանրապետության, որը մեկը դրա մասին չի խոսում այդ իշխող այսպես բարձրաձայներից, այսպես մենք, այսպես մենք կունենանք շատ ավելի վատ Հայաստան, քան ունեցել ենք անցած տարի, նախորդ տարի եւ այլն։ Կրկին, վտանգված է Հայաստանը, բոլորս հասկանում ենք, բոլորս հասկանում ենք, որ հենց ծրագրերը, որ մեր այսպես ոչ բարեկամները կամ անգամ բարեկամները ունեն, շատ են տարբերվում այն ցանկություններից, որ մենք ունենք,
Ես կներեք, եկել եմ մի քիչ բան էմոցիոնալ, բայց ես էլ պետք է ասեմ։ Ես համոզված եմ ասում, ես այդ բաները տեսել եմ, ես 94-ն եմ տեսել։ Համոզված եմ ասում, որ Ադրբեջանը ներ ուղղակի է զղետալը իր իշխանությունը պահելու համար պետք է ոտնցուկություն անի Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ։ Պետք է մտնի ցույց տա իր ժողովրդին, որ ինքը ոչ ավելի վատնա, քան ասենք այն թվականին Հայաստանն է եղել։ Եվ սա շատ ոչ վտանգավոր, որը պարտադրում է մեր բոլոր կարողությունները, գիտելիքները, ծրագրերը, տնտեսական ասոցը, համաիմի բերեք, համախմբենք եւ փորձենք համախմբված հասարակությունով, հա, տանել առաջ։ Շնորհակալություն։